Շնորհակալություն, պարոն Միրզոյան, հարգելի գործընկերներ, երեք բան եմ ուզում ասեմ, ժամանակը շատ կարճ է։ Առաջինը, որ հեղափոխությունից առաջ սա եղել է ոչ միանշանակ ռեֆորմ, եթե չասեմ, որ բոլորը դեմ են եղել կամ լավ մեծամասամբ ընդդիմությունը դեմ է եղել, ոչ միանշանակ ռեֆորմ է եղել։ Հիմա գնահատում իրականացվել է, պարոն Մելքումյանն է խոսած սրա մասին փոքր, գնահատում իրականացվել է արդյոք թե այն որ համայնքները, որ խոշորացվել են, այդ լավ է թե վատ է, որովհետև քանի որ նույն մարդն է շարունակում այս հարցով զբաղվել, պարոն Տերտերյան, հարգանքով ձեր նկատմամբ, էլ այսինքն դուք ոչ էք գնահատելու, ասեք մենք սխալ էինք անում մինչև հեղափոխությունը, դուք չպետք է գնահատեք, դուք չգնահատեք, բայց այս գնահատումը կարևոր է, այսինքն ճիշտ է արվել, թե ճիշտ չի արվել, այս մի հանգամանք։ Երկրորդ հանգամանքը, որ անընդհատ խոսել ենք, չի կարելի անել տեղական հանրաքվեը, եւ դա լինի ոչ պարտադիր, դա ընտրական ինստիտուտի հերանիցը, որովհետև գյուղերի մարդիկ ասում են, այ ախպեր ջան, գնացինք բոլորով դեմ քվարկեցինք, էլի խոշորացրեցին, ուրեմն ընտրությունները սուտ է, դե պարլամենտական ընտրությանը չեմ մասնակցում, որովհետև սուտ ընտրությունը, հասկանու՞մ եք, մարդկանց չեն կարող բացատրեն, որ սա ոչ պարտադիր հանակվե, իրանք գիտեն, որ համախմբեն գնան դեմ քվարկեն, չի խոշորանալու, մեկի համախմբում են դեմ են քվարկում, կառավարությունը խոշորացնում է, մեկը գնում ենք այդ գյուղ, ասում են, այ ախպեր, բա իմացար ինչ եղավ, սենց ասում ենք, վայ, բա ոչ պարտադիր է, պլեյբես սիտ բան, կարողա այդ մարդկանց սահորը սահմանադրական իրավունք բացատրենք, չի կարելի անել հարակվե, եւ դա արդյունքը չլինի պարտադիր, եթե արեցինք, ուրեմն պարտադիր է, դեմ են չեն խոշորացնում։ Եվ երրորդ հանգամանքը, դա հետեւյալն է, Լուսավոր Հայաստան կուսակցության դիրքորոշումը եղել է հետեւյալը, այո, պետք է նայել case by case, այսինքն ամեն դեպքը յուրահատուկ է խոշորացման, եւ պետք է նայել դեպքեր կան իրապես, ամբողջ օրը գյուղերում ենք, որ պետք է խոշորացնել, ու դեպքեր կան, որ չի կարելի խոշորացնել, այսինքն սա ուղղակի տենց չեն կարող ցուցակով մտնել մարզերը, ասել այս 20 գյուղը միանում է ստեղ, այս 30 գյուղը այս կողմ, այս մեկն էլ այս կողմ, չի լինում այդ ձևի։ Այս երեք խնդիրները, որ բարձրացնում եմ, խնդրում եմ, չգիտեմ, դե դու գնահատման հետ կապված չգիտեմ ինչ կասեք, բայց ես օրինակ շատ այնց հաջողված պատմություն չեմ հիշում, որ դա շատ լավ բան է։ Շնորհակալ եմ։ Բարգավաճ Հայաստան խմբակցում, Նաիրա Զոհրաբյան։